Հրատապ լուր։ Օնիկ Գասպարյանը վերջապես խոսեց ԱՀԹ-ովքերեն ելել։ Պատերազմի պարտության պատվիրատուները, Հայաստանի Հանրապետության Զինված ուժերի գլխավոր штаബിն ախտին պետ Օնիկ Գասպարյանը հարցակննվել է հակակոռուպցիոն կոմիտեյում քննվող Մովսես Հակոբյանի հայտարարությունների հիման վրա հարուցված քրեական դատի շրջանակներում Փաստնավորի հարցին՝ «Ի պատասխան Օնիգ Գասպարյանի, Փաստաբան Մարտիկ Մարտիրոսյանը չի երկել တեղեկությունը, բայց նաև Ձերձը մնացել Պաշտոնապես հաստատելուց Հակակոռուպցիոն կոմիտեն ինքը չի երկել հրաժարված որևէ մեկնաբանությունից»՝ հիշեցնենք, որ Արցախյան 3-րդ պատերազմի ավարտից հետո նոեմբերի 19-ին հրավիրված Մամուլի ասուլիսի ընթացքում Մովսես Հակոբյանը աղմկահարուից հայտարարություններ արեց, նշելով, որ պատերազմի 3-րդ օրը վարչապետը կանգնեցրել է բանակի լրահամալերումը եւ նա ընդգծել էր որ իր խոսքերը որևէ մեկը հերկել չի կարող քանի որ կանձայնագրություններ ասուլիսում հնչեցված հայտարությունների առithով ՀԿԾ-յում հարուցվել է քրեական գործ հհ քրեական օրենսգրքի 308-րդ հոդվաci երկրորդ մասի հատկանիշներով այն է պաշտոնական լիազորությունների չարաշահումը նույն քրեական գործի ճորժանակներում Քննության առարկային իշխանությունների կողմից արդերևույթ պետական դավաճանության ՀՀ տարածքային ամբողջականության խախտման մասին հաղորդումները, որի շορջանակներում հարցակննվել է ՀՀ զ ու ներկայից ԳՇՊՏ Արտակ Դավթյանը, նախին նախարար Դավիթ Տոնոյանը եւ այլ զինվորականներ, պատիվ ունեմին ձայն տվողներ Հեն Գոհեք ձեր падգամավորից։ Հիմա հարց՝ տղուկի մտածելակերպով այդ падգամավորին, այդ տղա դու երևի մոռացել ես, որ Ալեքսանդր Սայադյանի աշագրավ գրառումը Ալեքսանդր Սայադյանը գրում է Երկու խոսք ապսոս ժամանակас իհարկե տարիք եւ կյանքի երկար ճանապարհած մարդուն վայելչ է իջնել ինչ որ մի տհազ գոյության մակարդակի եւ թանկ ժամանակը տրամադրել նրա արածին գնահատական տալուն խոսելու անելու եւ քննարկելու շատ ավելի կարեւոր հարցեր կան քան Թյուրիմացաբար եւ ճակատագրի կմահաճույքով ազգային ժողովում հայտնված ազգադավ մի տղուկի արարքը Հա, պատիվ ունեմ ինձ այն տվողներ, ցողեք ձեր падգամավորից, որը միանալով թուրքերին եւ ազերիներին ԵԽԽՎ-յում դեմ է քվիարկում Հայաստանում ժողովրդավարության մակարդակը դրական գնահատող Հայանը Պաստ բանաձևին եւ հետո էլ հողորտում թե պատրաստ է 100 անգամ էլ այդպես քվիարկել, քանի որ Հայաստանում ժողովրդավարություն չկա։ Հիմա հարց՝ տղուկի մտածելակերպով այդ падգամավորին, այդ տղա, ախր խոսելուց առաջ մի քիչ մտածիր, ինքդ քեզ հարցրու, այդ ինչպես, ինչ արժանիքներիտ համար եւ ինչի շնորհիվ դու հայտնվեցիր ԱԺ-ում, եթե Հայաստանում ժողովրդավարություն չկա, եթե Հայաստանում բռնապետություն լիներ, ինչպես դու եւ մյուս падիվճունացողներն ու հայաստաններն են բնդում, հիմա դու կլինեիք այնտեղ, որտեղից երկինքը վանդակավոր է Երևում դա ջանդու երևի մոռացել ես որ քո առաջնային պարտականությունը պետությանը շահերը պաշտպանելն է ոչ թե ինչ որ մեկի նկատմամբ քո հակագրանքը արտահայտելն ու նեղ քուսակցական շահերով առաջնորդվելը եթե այս պարս կզբուն քչես հասկացել ինչ աճկեցակում ապա քո տեղը ԱԺ-ում չէ լավ կլինի ինքնահոժար մանդատդ վայր դնես եւ հեռանաս քաղաքական ասպարեզից որբեսի ապագայում սև բիծ լակաչելինաս երեխաներիտ կենսագրությունում Եվ վերջում մի հարցալ Մամիջանյան ընդրողներին՝ դուք գոհ եք ձեր արածից։ Մի անգամ էլ կրկնեմ կր նախորդ փոքր գրառումս՝ Պետական Շահերը Կուսակցական Նեղշահին Տորադասողը, որ շարքից էլ լինի, ԿՓՀ-ի դա թե ՀՀԿ՝ մի անվանում ունի։ Տականք։ Հայկ Թորոյանն իր Facebook-յան էջում գրում է. Երևանից հունվարի 28-ից մինչ այս պահը Հայաստանի շահը իս շահից վեհ գնահատող քաղաքացիները այս լըըցուն երիվութին բարիզբունի mashtով ամենավերջին խոսքերն ու հայհոյանքները ուղացին։ Անկեղծ ասած լուրը հետևում է եւ, եւ կարծում որ այսօր Արավոթյան մամուլից կտեղեկանան, որ Մամիջանյանը մի փոքր ինքնասիրություն եւ արժանապատվություն ունենալու արդյունքում ինքնասպան է յեղել, բայց արդեն 24 ժամից ավելի անցել ու ոչ միայն նա ինքնասպան չի յեղել, այլ նաեւ իր թերքածին թիմակիցներից ոմանք փորձում են արդար Վիժվացկի գործողությունը։ Իհարկե Մամիջանը չէր կարող ԵԽԽՎ-յում հայանպաստ որոշման դեմ քվեարկել, միայն իր ցանկությամբ նա ունի թիմ եւ ղեկավար Ոստինան նա նոման որոշումը գայացրել եւ քվեարկել իր terkaczին պատիվ ունեցող પરાգլուխների հետ միասին։ Ես ափսոսում եմ, որ նման թերքածիններն ապրում են Հայաստանում, խմում հայկական ջուրը եւ համտեսում հայկական հացը։ Կարոփալյանը Թուրքիայում ապրելով թուրքական parlamento-ում տարիներով ոչնչի չվախենալով միշտ հայանպաստ հայակակակակակ որոշումներին կողմե քվեարկել եւ Թուրքիայում ապր նման երևույթները, որոնք հայաստանի հաց սൂട്ടելով ոգով թուրք մնացին, սիրելի հայրենակիցներ, ցավը նաև նրանում է, որ այս տեսակ վիժվածքերը Երևանի փողոցներում գլուխները բարձր քայլում են, եւ ոչ ոք չի թքում երեսներին, բայց Facebook-ում թքում է, այս ուհեթ համառություն ունեցեք եւս վիժվածքերին, եթե դրսում կհանդիպեք, ստորացրեք ոչ մի չվ դատախազի ժամկետը լրանա եւ նա փոխարինվի մի հեղափոխական սկզբունքերով անձնավորության հետ, որից հետո հույս կունենանք, որ նման թերքացիններն այլևս ազատության կարոտ կմնան, առողջ եղ Ատեբոսյան Սպարտակ։ Հաջորդը Վահե Գրիգորյան։ Ես ներկայացնում եմ կրթության և ուսուցման աշխատողների ռեսուրսական կազմակերպության՝ մի հանրապետական ճյուղային միության նախագահության անդամ որպես։ Ուրեմն շատ եմ շփվել գործերի հետ, կոլեկտիվների հետ, առանձին ուսուցիչների հետ ես ասել եմ նրանց բողոքները, նրանց խնդրանքները, եւ միշտ ասել եմ արմյունը ոչ միայն սոցիալական եւ իրավական խնդիրներ պետք է լուծի, այլ պետք է նաեւ բorahial կրթության հասցրելուցի։ կապակցված փող կապակցված դեպքը ծնողընտան եւ հասարակական կոլեկտիվի հետ։ Ես սեռնայեմ, ներlavaguinte prosedit tonorenerin pardon navasarjan e nstats Արուրի 95 դրոցի տնորեն Ներսիսյանը, արուրի 95 դրոցի տնորեն Խաչատրյանը, արլ 60 դրոցի տնորեն Քոչյանը, արլ 27 դրոցի տնորեն Ներսոնը ասել է, սնայե, որ շատել են բոլոր դրոցների հետ եւ բոլոր ուիածայն ուսուցիչները խնդրում են հասնաջովից որ ը դրուկաչափը իջածնել մինչև 18 ժամ։ Եթե հնարավոր է շնայզ դա, եթե ոչ այս տարվա կունի յալիք տարիների հարց լինի։ Երբորթը քանդրի կրտսիան յիդուչան է հաստաժողը որ կազմավորվել է ազգային ժողով նրանքանները հաջողակի իզնման լինեին դպրոցներում շփեին տնորեների կոլեկտիվների ուսուցիչների հետ։ Թեգոս դե դասալուսներ կազմակերպեն Խոսեյան Զրուցին մանկավար ուսուցիչների հետ եւ դա ահակին նրանց կտար այս ճափորիչների քննարկման հարցում ճիշտ լուծումներ տալու համար։ Ես, հարձում, ես ուրի, ուզում եմ մի հարցել բարձրացնել, որ դպրոցներում պետք է նաեւ ֆիզիկական կուլտուրայի դասը դրա վาสկա բացասնել որովհետև հաջակի ինքն կանչում են վազմեն սարգսյան համալսարանի ռազմական համալսարանի այս անողների համար այդ դասախոսություն կարդալու որպես պատրազմի մասնակից այստեղ է նաև ելույթունեցավ իմ մարտական ընկեր Ֆելիքս Պողոսյանը եւ ես այտեղ դասախոսներին առաջարկում եմ դիտելիկ ֆիզիկական պատրաստվածություն եւ արիական ոգի ծա մեր